Georgian, il y a vichaka hette vialna. Երբ մենք Ֆրանսիայի հրապարակից հայտարարեցինք, որ գալիս ենք ստեղ, այդ ընթացքում դավաճանին արագ շենքից հեռացրել են, փախել է, սենց պարզ ասեմ, բայց մենք շարունակում ենք կառավարության բոլոր մուտքերը պահել շրջափակման մեջ, որտեղ կառավարության շենքում գտնվում է մի քանի հարյուր աշխատակից, բարձրաստիճան պաշտոնյաներ, և հնչեցրել ենք մեր պահանջը հստակ, որ արի ժողովրդին պատասխան տուն, արի մեր ներկայացրած կետերին պարզաբանում տուն, վերջապես այսքան վարչապետ եկել է քո հետևից, խես փախը, ումից ես փախտում, ասում ես ժորդի ծոցից ես դուրս եկել, ասում էր կառավարության դռները Հայաստանի վարչապետի քաղաքացիների դռներն են։ Այս է իրավիճակը, տեսեք ինչ է կատարում, հարգելի այրենակիցներ, գնացել ենք ազգային ժողով, ամբողջ խմբակցությունով փախել են ազգային ժողովից, եկել են կառավարություն, փախել են կառավարությունից, երկրում իշխանություն չկա, իշխանությունը ժողովուրդն է։ Ու այս կառավարության շենքում գտնվող մեր հայրենակիցները պետք է իմանան, ու բոլորը, այդ թվում նաև ոստիկանները, որ այս մարդը փախտող այրայությամբ, վերջին հաշվով շուտ թե ուշ փախնելու է, ու բոլոր նրանք, ով կատարել են այդ խելագարի հրահանգները, պատասխան են տալու, միևնույն է, փախնելու է, ուրիշ տարբերակ չկա, այսենց գնալու ենք հետևից ու անընդհատ ու ամեն օր, մինչև այլևս փախուստի տեղ չունենանք։ Գաստու հիմա, սիրելի հայրենակիցներ, շարունակում ենք շենքը պահել շրջափակման մեջ, բոլոր մուտքերը փակ են, ողջունեք մեր մյուս հայրենակիցներին, ովքեր այս պահին մյուս մուտքերի մոտ են, փաստում ենք, որ երկրում ոչ կառավարություն կա, ոչ ազգային ժողով, շարունակում ենք պահել շենքը շրջափակված, ընթացքում եթե այլ որոշում կայացնենք, տեղակ կպահենք։ Այս պահին այսենց պինդ, ամուր, շարունակում ենք մեր աշխատանքը, մենք ասել ենք, որ այս շենքերը, այս պաշտոնյաները, այս կառավարությունը այլևս չի սպասարկում ժողովրդի շահ, և այս ես պետք է մնա շրջափակման մեջ։ Մի անգամ էլ խնդրում եմ, բռուսները բարձր, միություն, պայքար, հաղթանակ, միություն, պայքար,